Հունիսի 16-ին Երևան քաղաքի եւ Արաբկիրի վետերանների խորհուրդները հերթական միջոցառումն անցկացրին Ավետիք Իսահակյանի անվան գրադարանում։ Վետերանները հավաքել էին շուրջ 200 գիրք, որոնք հանձնեցին գրադարանի տնօրինությանը։ Գրադարանի տնօրեն Հասմիկ Կարապետյանը հանդես եկավ շնորհակալական խոսքով Երևանի վետերանների խորհրդի նախագահ Սպարտակ Ամիրյանը եւ Արաբկիրի վետերանների խորհրդի նախագահ Ավետիք Հարությունյանը իրենց ելույթներում նշեցին, որ կապը գրադարանի հետ ավելի ամրանալու։ Նման միջոցառումները կգրեն շարունակական բնույթ։